Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի զինծառայողները շարունակում են կատարել հրադադարի ռեժիմի վերահսկման խնդիրները ժամանակակից կառույցներով և հարմարավետ մոդուլներով հագեցած դիտակետերում։ Դիտորդական կետերը հագեցած են կառույցներով, որոնք նախատեսված են զինծառայողներին հրազենային զենքերից և բեկորներից պաշտպանելու, ինչպես նաև շրջակա տարածքի բազմակողմանի դիտարկում անցկացնելու համար։ Ներկայումս ռուս խաղաղապահները շուրջօրյա վերահսկում են իրավիճակը և հրադադարի ռեժիմի պահպանումը։ Ամեն օր ռուս խաղապահների դիտակետերի անձնակազմը վերապատրաստվում է հրադադարի ռեժիմի խախտման, ինչպես նաև դիտակետի վրա հնարավոր հարձակման գործողություններին դիմակայելու համար։